Տեղադրվել է երկշերտ ասֆալտբետոնյա ծածկ։ Նախկինում ճանապարհի վիճակը եղել է շատ վատ։ Ինքը շատ կարևոր ճանապարհ է, շուրջ 7.2 կիլոմետր, որը նաև հասնում է մինչև դպրոց։ Ճանապարհի ներքևի հատվածում է մի փոքր լաբորատոր փորձաքննության արդյունքները բացասական են տվել, այն մյուս մասերում դրական է տվել, այդ մասում շինարարը պատրաստվում է նորից իրականացնել ասֆալտապատման աշխատանքներ։ Կապալառուն որ ընկերություն։ Գրիգորյան շին։ Շինարարի կողմից թերությունները վերացվելուց հետո արդեն ավարտական հանձնաժողովը համապատասխան այց կիրականացնի եւ կատարված աշխատանքի հետ կապված կտա իր եզրակացությունը։